Բարև բոլորին, հայր ջան, սա առաջին անգամ այս ալիքում, որ այսպես սենց թույն որակով կամերայով նկարում եմ սենց հոլովակ, սա շատ-շատ հին հաղորդում այս ալիքում, որը եղել է մի սերիա, բանակից առաջ եմ նկարել, որ կհիշի, սա փաստեր հաղորդումն է, դուրս է եկել ընդամենը մեկ սերիա, որը կհիշի, ես շատ այս հաղորդման շրջանակներում ահավոր քննադատեցի GTA 5-ը, GTA Online-ը, դա 2019 թվականին բանակ չէի գնացել։ Մի խոսքով, այն ժամանակ շատ-շատ ես քննադատեցի GTA 5-ն ու online-ը, այս ամեն ինչին ես կանադառնա։ Փաստեր են հաղորդումն է, այս հաղորդման ընթացքում մենք քննարկելու ենք տարբեր խաղեր, օրինակ այն 5 խաղերից այն ամենաերկարակյացները, որ մինչև առ այսօր մարդիկ խաղում են, ուզում են, ին մոտ կոմենտներում լիքը մարդ կգրում առաջ ջան Minecraft, մինչև հիմա այն ժամանակ որ նկարել եմ իմ ալիքում, որը չգիտի, հա, երկու սեզոն նկարել եմ, կիսատ, բայց նկարել եմ GTA Online-ը, Minecraft-ը, ամեն ինչը կար իմ ալիքում, ես այն ժամանակ շատ-շատ քննադատեցի GTA-ի, ասացի, լավը չի, հոգնածնում է, որտեղ 2013 թվականից խաղում էի, բայց RP սերվերներով ու skill test-երով GTA-ը դեռ ոչ հիմա առաջ է գնում ու ես հլոր իմ խոսքերը հետ եմ վեկալում, այն առաջ RP server գոյություն չուներ, ես որ նկարում էի, իսկ այս հիմա այս խաղը, որը որ մենք քննարկելու ենք, դուք հիմա կտեսնեք, թե սա որ խաղն է, շատերը ինձ ինչև առեսօր գրում են, ասում են, ուրեմն այսօր խոսալու ենք Minecraft-ից, թե խի Minecraft-ը էլ ակտուալ չի, նախորդ անգամ թե խի GTA-ը ակտուալ չէ, հիմա թե խի Minecraft-ը ակտուալ չի, Minecraft-ը սա իմ կարծիքն է, հայր ջան, իմ անձնական կարծիքն է, այն մարդ եմ, որ 2011-12 թվականից մինչև 17-18 թիվ խաղացել եմ այս խաղը, այտենց ակտիվ չէ, ոնց որ GTA-ը, բայց էլի խաղացել եմ ու կցանկանայի իմ կարծիքը ասել, թե խի իմ կարծիքով էլ են չի, որովհետև այն ժամանակ օրինակ այն լիքը մոդեր, կային շեյդեր պակեր եւ այլն լիքը թույն բաներ, մեծ մասը գիտի ինչ եմ խոսում, որ խաղացել այս խաղը, իսկ մեծ մասը ոնց որ հովոն այս խաղը ընդհանրապես չէին սիրում, ես այն ժամանակ սիրում էի, հետո սկսեցի չսիրել այս խաղը, որտեվ իրա փոխարեն ասենք կա ուրիշ լիքը լավ վժվանյա խաղեր, օրինակ Forest-ը, Rust-ը, Ark-ը, Green Hell-ը ու էլի լիքը խաղեր ու լիքը մարդ ասում է դե իրա կայֆը որն է, քարակուսի խաղա, ասենք սենց գնում ես մարդուկով, ես ես անում են ես անում, իրա կայֆներ որ ընկերներով մտնում էիք, գոյատևում էիք, տուն էիք սարքում, բրլյանտներ էիք գտնում, թազա լիքը բաներ են ավելացրել, ես մի անգամ մտա մի 5-6 ամիս առաջ, երկար ժամանակ չէի տեսե, մեկ-մեկ մոտս ասենք YouTube-ով recommend-ովնի բերում ա, չգիտեմ, ինչ-որ հետաքրքիր բան են սարքե, մտնում սես դայմ եմ տենում եմ ես ինչա դուրս եմ գալի, բայց էլ իմ կարծիքով էլ ես խաղը առաջվարը չի խի, որովհետև նայք, մենք ինչքան ժամանակով առաջ են գնում, այնքան ավելի շատ թույն խաղեր են դուրս գալի, նամանավանդ այդ ոճի, ուժվանյա, survival խաղեր, օրինակ մի քանիսը ես թվարկեցի, բայց այդ խաղը իմ կարծիքով էլ են չի, որովհետև նաև իրա սերվերներ էլ, ինչքան ես գիտեմ, էլի քչացել են, բայց մարդիկ լիքը մարդ կա, որ ստաբիլ խաղում է, լիքը մարդ կա, որ ստաբիլ խաղում է, նամանավանդ ամերիկյան YouTube-ում, ռուսական YouTube-ում, տարբեր ու ուրիշ այլ լեզուներով, որ խոսում են, անգլերեն, ռուսերեն, ուկրաիներեն եւ այլն տարբեր այլ YouTube-ներում, դեռ մինչև այս խաղը ակտուալ է, բայց իմ կարծիքով այս խաղը էլ ակտուալ չի, որովհետեւ մի տեսակ չգիտեմ, էլ ինչի իմ կարծիքով, համե հոգնածնում է արդեն հանույն բաները, հա, ասենք մոդեր քաշես, հա, չգիտեմ, շեյդերներ քաշես, հա, ես մի պա մի 7-8 ամիս առաջ ընկերներիցս մի քանի հոգու հետ ասացի քաշեմ համակարգչի վրա, մոդերով խաղանք, ինձ մի 3 օր մտա ու հավեսս փախավ, բայց ալիքում շատերը հարցնում էին, էլ չի լինելու, խի չի լինելու, ես ասեմ չի լինելու, որովհետև ես ընդհանրապես հիմա ժամանակը չունեմ, որ ճիշտ ասեմ, իմ ժամանակը շատ-շատ քիչ է, ես բայց փորձում եմ մաքսիմալ ձևով այս տարի աշխատելու եմ մաքսիմալ վիդեոներ տեղադրել ինչքան կարամ ու շատ լավ որակով, սթրիմներն էլ ապարտադիր լինելու ու այս փաստեր թեման կընտրեի կոմենտներում գրեք, կցանկանաք հաջորդ հաղորդմանը ուրիշ խաղ քննարկենք, ես անձամբ իմ կարծիքը կասեմ, օրինակ, չգիտեմ, Rainbow Six Siege-ն է, որ Ubisoft-ը մինչև հիմա պահում է, կամ ուրիշ խաղա, կամ այն խաղնա, կամ այն խաղնա, կոնկրետ Minecraft-ի տեսանկյունից ասեմ, ժողովուրդ, եթե դուք խաղում եք, խաղացեք, ես բան չունեմ ասելու, ես չեմ ասելու դուք սխալ եք անում, բայց ես անձամբ ես չեմ խաղա, որտեղ հիմա այդ խաղը ընդհանրապես հետաքրքիր չի, այն ժամանակ հավես էր, մտնում էր ընկերների հետ, ես հիշում դաժե որ մտել էինք առաջի անգամ ընկերներով խաղալու, երկար ժամանակ չէր ստացվում, այդ օր մտանք իրար հետ խաղալու ու նենց հավես էր, նենց էինք ուրախացել, այդ վաղ շատ-շատ փոքր ենք, երևի 12-13 թվականներ, մոտավոր
Շատ էինք ուրախացել, հետո Skyblock-ը ու լիքը այլ սերվերներ խաղում ենք, անունները ճիշտն ասած չեմ հիշի, բայց կոնկրետ իմ տեսանկյունից, ասենք լիքը ուրիշ ավելի լավ խաղեր կա այդ խաղի փոխարեն խաղալու, նույն խոսքի ասենք լիքը խաղերա դուրս գալի, ես օրինակ Green Hell-ը երջոյի մոտով տեսա, էլի survival խաղա, Sons of the Forest-ը The Forest-ի ստեղծողների շարունակությունն է, Armani հետ Forest-ը անցանք իր հալիքում stream-ով, էլի լավն է, Rust խաղացել եմ, Ark խաղացել եմ, լիքը լավ գրաֆիկայով ու ավելի լավ վժվանյա խաղեր կա, քան Minecraft-ը, ես էի նորից եմ հիշացնում, հայր ջան, սա զուտ անձամբ իմ կարծիքն է, ու կցանկանայի մի բան էլ ասել, որ կոնկրետ ասենք Minecraft-ի փոխարեն ես լիքը խաղ ունեմ անցնելու, այնակ քվեարկությունը իդրե Red Dead Redemption 2-ով պարտադիր լինելու, ա Red Dead Redemption 2-ը հաղթեց, բայց մնացած բոլոր լինելու են, դեռ God of War 2018 թվականն ունեմ անցնելու, որ կիսատա մնաց է Red Dead Redemption 2, Miles Morales, Ghost of Tsushima, նայեք ինչքան խաղ եմ ասում, հենց Hogwarts Legacy-ն է դուրս գալի, որը ես շատ եմ սպասում, բայց կոնկրետ Minecraft-ը իմ համար շատ անհետաքրքիր խաղ է դառը, ահա որ ձևի, որ ասենք էլ այդ խաղում էլ բան չկա, բայց մտնում ես YouTube, ասենք մեծ մասը, հիմա երեխաների մեծ մասը շատ է սիրում Minecraft, ու ես հասկանում եմ իրանց, այդ տարիքում մենք էլ ենք շատ սիրում, բայց հիմա կոնկրետ այդ խաղի փոխարեն նորից եմ ասում, լիքը լավ ուրիշ խաղեր կա, որ կարա քաղաք թազա իմանաք, որտեվ լիքը թազա խաղեր կա, օրինակ ես stream եմ անում կամ վիդեո եմ նկարում, մարդիկ հարցնում են, ախպեր, ես ինչ ես խաղում, ասենք դա թազա խոսքի, նույն Cyberpunk-ը մարդկար չգիտեր կամ չգիտեմ ինչ էլ թազա խաղ կա, այս տարի Spider-Man-ի երկրորդն է դուրս գալի, որ շատ թույն է լինելու, այդ դրան եմ սպասում, բայց Minecraft-ը էլի update-ներով հանում ու հանում, հանում ինչ որ story, մի պակ էիշեք Minecraft story mod կար, դրանով փորձեցին առաջ բրդեն, հիմա Minecraft-ի վրով ինչ-որ էլի թազը բանը դուրս գալի, եթե գտնեմ պարտա դիր կտեղադրեմ, բայց կոնկրետ իմ կարծիքով ես խաղը ընդհանրապես էլ, ով որ է ուզումա փորձի, կարա փորձի, ասեմ, բայց ով որ ի սկզբանե տեսելա ու չի սիրի, չեմ կարծում է, որ կսիրի նույն ոնց որ հովուն, ինքն ընդհանրապես չի սիրում, բայց սենց ասեմ, իրանք էլի Mojang-ը ոնց կարում պահում ա էլի, էլի update-ներ ա հանում, էլի էս, էլի են, էլի լիքը տարբեր update-ներ հետ միշտ լինելու ա, GTA Online-ն էլ էին update-ներ հանում, բայց օրինակ GTA Online-ից մնացել ա skill test-երը, որ ես օրինակ կուզեմ նորից խաղամ, մեկ է RP server-ը փորձեմ, ինչու՞ չէ, իսկ Minecraft-ի տեսանկյունից կոնկրետ չեմ է կարծում էլ ինչ-որ տենց գլոբալ, ահավոր մասշտաբային թարմացում դուս կգա, որ ինձ կստիպի ես հելի հետ գնամ այդ խաղ, որտեղ մի քիչ առաջ որ թվարկեցի լիքը խաղեր, որ ասենք կուզենամ խաղամ կամ խաղալու եմ պարտադիր անցումը լինելու ալիքում, կոնկրետ այս խաղը ասենք չգիտեմ, համար էլ այն չի, ես բան չունեմ ասելու այն մարդկանց, որ խաղում են մինչև հիմա իրանց դուրը գալիս այդ, բայց որոշ ժամանակ է գալու, որ իրանք էլ են թողելու այդ խաղը, իմ կարծիքով եմ դա ասում, որովհետև նույն GTA Online-ի խաղացողները ասենք հոգնել էին ու իրենց տվեցին RP server-ը, RP server-ը կոպիտ ասած երկրորդ շունչ էր արդեն, որ դա համակարգի վրա էլի, PlayStation ունեցողներն ու Xbox ունեցողները ընդհանրապես չեն կարող RP server խաղան, ինչքան ես գիտեմ, Minecraft-ի տեսանկյունից օրինակ դուք փորձեք, չգիտեմ, ես համ համակարգչով եմ խաղացել, համ PlayStation 4-ով եմ խաղացել, համ նույնիսկ PlayStation 5-ով եմ փորձել, հա ինչ ասեմ, Xbox 360-ով եմ խաղացել, այն ժամանակվա վերսիանը հավես էր, այն ժամանակ թույն էր ինքը դզում էր, բայց հիմա էլ են որ ակտուալ չի ընդհանրապես, չի կարա էլ առաջվա պես լինի, եթե իմ կարծիքով, ինչքան է սերվեր անեն, թարմացում հանեն, հաստատ մարդիկ լի մնալու ա իրանց, սենց ասած այդ community-ին, որ խաղում են, բայց մեծամասնությունը գնալու ավելի թույն, ավելի լավ գրաֆիկայով վժվանյա survival խաղերը խաղալու, որ պիտի գոյա տվես, հետաքրքիր ա, թեկուզ եւ նույն forest-ում կրեատիվ ռեժիմ կար Minecraft-ի պես, որ կարաս գնաս, չուզես վերցնես, եւ այլն եւ այլն, չգիտեմ հայր ջան ինչ կարծիք եք, խնդրեի գրեք ձեր կարծիքը կոմենտներում, պարտադիր ես կսպասեմ, կուզեք ես փաստեր հաղորդումը շարունակվի, սա երկրորդ հաղորդումն է, մեկ է պարտադիր, ես նայելու եմ որ խաղի մասին եք ուզում հաջորդ հաղորդումը փաստեր լինի, կքննարկենք, շատ երկար չի տևելու ես մեր փաստեր հաղորդումը, մաքսիմում 10-11 րոպե, կոնկրետ եթե ինչ որ թույն տենց հետաքրքիր խաղա, հա օրինակ Mortal Kombat, Rainbow Six, Batman-ի խաղերնա, Spider-Man-ի խաղնա, չգիտեմ, տարբեր գրեք ձեր կարծիքը, ես տենամ որը, որ շատ մարդիկ ցանկանում են քննարկենք, նախորոք ասեմ GTA-ն եղելա, Minecraft-ը եղավ արդեն, որ խաղի աննը որ մեծամասնությունը ես տեսնեմ, որ քննարկենք, սենց հետաքրքիր է, եթե ձեզ պարտադիր խոսանք այդ խաղի շուրջ, իսկ ինչ կապված է Minecraft-ի հետ,
Եթե ցանկություն եք փորձեք, խնդիր չկա, փորձեք, բայց ով որ ի սկզբանե նայել է վիդեոյով ու չի սիրել, իմ կարծիքով հնարավոր է եւ չսիրել։ Այսքանն էր, հայեր ջան, նորից կհիշացնեմ, չեք որոնք բաժանորդագրվել ալիքին, զանգը կպարտադիր միացնում ենք ու նաև լայքերի մասին չենք մոռանում, չգիտեմ ինչքան լայք կհասնենք, ինչքան շատ ենքան լավ, ու սպասենք մինչև տեսնենք հլը մարդիկ ինչ կասեն, որ խաղնեն ցանկանում, քննարկենք հաջորդ մեր փաստերի հաղորդմանը, դե ինչ հայեր ջան, ձեզ հետ ռազներ, միշտ նոր հանդիպում, հաջողություն ձեզ։